սոցիոլոգ Ահարոն Ադիբեկյանի խոսքերով հոսանքի թանկացման դեմ պայքարողները պետք է հասկանան, որ 100%-ով իրենց պահանջները կատարելն անհնար է։ Ըստ սոցիոլոգի հոսանքի թանկացումն ավելի շատ ազդելու է ջակուզի օդափոխիչ, տանը մեկից ավելի սառնարան ունեցող հարուստ խավի վրա, բայց դրանք ունևորներն են։ Ամենակարևոր խոսելի խումբը մենք ենք, մտավորականներս, որտեղ լուսի տակ մենք շատ ենք աշխատում, գիրք ենք կարդում, հաղորդումներ ենք նայում, ինտերնետում բան ենք անում, եւ դա անում ենք աշխատանքից հետո, երբ որ Երևանը լուս չկա։ Այն ես ասում եմ, որ մի հատ մտավորականներն էլ ոտիկանն էին, ասեն, ես ինչ եք դուք անում, գոնե մեզ համար ինչ որ մեզ իջումներ անենք։